Շահեն Մեղրյան, խորհրդային տարիներին տնտեսագետ, Շահումյանի պահածոների գործարանի տնօրեն, ով Արցախյան շարժման սկզբից հանդես է գալիս որպես Շահումյանի առաջնորդ, ստանձնելով ինքնապաշտպանության կազմակերպման պատասխանատվությունը։ Դեռևս ռազմական լայն նզավալ գործողություններ չկային, սակայն Ադրբեջանի ղեկավարությունը չէր թաքցնում, որ սկսել է Շահումյանի և Մարտունաշեն Գետաշենի հայաթափումը, և Մեղրյանի ուժերով կառուցվում է Կարաչինար Թալիշ ավտոճանապարհը, որպես հյուսիսը Արցախի հետ կապող միակ երակ։ 70 տարվա մեզ հասցրած այս վիրավորանքները, որոնք մենք մեր սերունդները զսպել էին իրենց մեջ, այսօր գուցե ինչ-որ սիմվոլիկ, բայց գուցե էական, մենք հետ ենք վերադարձում Ադրբեջանի կառավարությանը, պայքարենք մինչև այնքան, մինչև որ և ադրբեջանական ժողովուրդը, և ադրբեջանական կառավարությունը չհասկանան, որ միմիայն հավասար դիրքերում մենք կարող ենք համերաշխ ապրել ադրբեջանական ժողովրդի հետ։ 1990 թվականին Մեղրյանը մեկնում է Մարտունաշեն, ադրբեջանցիների վայրագության զոհը դարձած պահակի հուղարկավորությանը, և ճանապարհին գերեվարվում մոտ 2 տասնյակ համակիրների հետ։ Ենթարկել են մեզ ուղղակի, ոնց ասեմ, միայն երևի Թուրքի ՆԱՏՕ ձևով տանջանքների, ջուր տվեցին մեր ձերբակալման, այսպես ասած, ինտերորդորում, իսկ առաջին կտոր հասը տվել են ինտերորդորում, 16 հոգուման եղան են դելի բատորում, ոչ մեկը, ոչ մի ձևով հայի պատիվը, հայի հպանդությունը, Ղարաբաղցու, Շահումյանցու նամուսը գետնում չտվեց, ոչ մի պայմաններում, բոլոր 16-ը, ես պատկերացուր ես ես մի էպիզոդ պատմեմ, այդ հերթական ժամանակ փոս էին կտրել, մեզ տանում էին որ պետք անեն կոտորեն կցեն փոսերը, տղաներից մեկը շրջվեց, որ երի մեր մեջ ամենաթույնն էր և մարմնակազմը և ամեն ինչը, ասում էր որ պիտի սպանեն, ձեն չանեք, չլացեք, չխնդրեք որ մի սպանեք, տղամարդավարի ունենք ձեր մարդ, ուղղակի ես առաջինը որ ձեռք բերեցի այդ օրերից, դա այն է որ իմ ժողովրդին իսկապես ճանաչեցի, մեր ժողովրդին, մեր հային, որ ձերևս կարող է այլ ազգեր իրան շատ գովա, բայց իսկապես մեր ազգի մեջ կա վեհ բան, որ նեղ մոմենտի իրար դեջու կդնում և միշտ մահ ընդունում են շատ հանգիստ և շատ պատվով։ Անգամ խորհրդային բանակի դեմ ուղղակի արճակատումը չի հուսահատեցնում Մեղրյանին, և կոլցո օպերացիայից հետո նա վերագրավում է Էրքեչ, Բուզլուխ, Մանաշիտ գյուղերը, որոնք Արցախյան պատերազմում առաջին ազատագրությունն էին, սակայն ուժերն անհավասարային։ Ես գտնում եմ, որ դա ավելի շուտ ռազմաքաղաքական պարտություն է, և ոչ թե Շահումյանցների կամ Ղարաբաղցների, այլ Հայաստանի քաղաքականության ինչ-որ բացթողումների, ինչ-որ սխալների, ինչ-որ հավակուրության արդյունք է քաղաքական, որը եւ հասցրեց նրան, որ այդպիսի ուժեր, ինչպես ընկերը նշեց, մեկ շաբաթվա ընթացքում փաստորեն ներգրավվեցին խաղի մեջ եւ այդպիսի դաժան ռազմական պարտության հասցրին Արցախի վիշում։ Բայց նույնիսկ նման գերակշռությունը չի հուսահատեցնում լեգենդար հրամանատարին, նա մի քանի տասնյակ զինվորներով մտնում է Շահումյանի անտառները, այսպես հիմնադրվում է Եղնիկներ ճոկատը։ Պարտիզանները ռազմամթերք և դեղորեք ստանում էին հատուկենտ ուղաթիռների միջոցով, որոնք օդ էին բարձրանում միայն մառախլապատ եղանակին, բայց դա արգելք չէր դիվերսիոն ու ռազմական գործողությունների համար։ Ազատագրվեցին Հաթերքը, Ակնաբերդը, Մատաղիսը, Տոնաշենը, Դաստագիրը, Սարսանգի ջրամբարը։ Բանակը ազատեցեք Շահումյանը, ես շատ ընկերներ ունեի, բոլորն էլ ազնիվ ու բարի, իմ ճակատիս փոխարենը մամա, սևը քարս կհամփյուրեի, էզիկ նազիկ դու հայ աղջիկ, դարձար Արցախին ֆիդային, քույրն ես եղել դու քաջերին, Շահումյանի եղնիկներին։ Ապրես Սարսկան։ 1993 թվականի ապրիլի 13-ին դարը նկալած թշնամին կարողանում է խփել այն ուղաթիռը, որով Շահումյանի արծիվը վերադառնում էր իր զինակիցների մոտ։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյան։